մենք հայրապողի ամեն անկյունում իր քթին մի դյուտի թե ով է ինքը մեր Հայաստանը այսպես ինքը երկար ապրել չի կարողանա ես շատ ուզում եմ որ ինքը այսօր երբ որ գնա տուն ու շատ դիր էս լայվը նայի ու նայի հասկանա ինքը սենց վարչապետ էր ուզում լիներ ինքը սրանից հաճույք է ստանում ինքը արդեն գիտակցում է որ ինքը հայ չի ինքը դավաճան է այսքան մարդիկ ու մի 40,000 նաև ազատության հրապարակում իրեն ասում են, որ ինքը դավաճան է։ Ավել լավ այս արժանապատիկ տղերքին ոստիկաններին ու մեզ իրար դեմ պատ չկանգնացնի, ու եթե այդքան լավ շարքեր էր կարողանում կառուցել, թող կառուցեր շփման գծում։ Դա իր մոտ ձախողել է, թող սրանով չփորձի տակից դուրս։ Արտաքին գործերի նախարարության Բաքում էլ առավոտյան ակցիա է իրականացնում, ինչ որ կերպ կարողացել էր հաջողել էր մտնել դուրս գալ նախարարության։ Դե կարող է այսպես էլ կարողանա ինչ-որ մի ձև հաջողի դուրս գա։ Ինչ-որ տնտեսական մեքենայի բեռնախցիկում կամ, չգիտեմ, ինչ-որ մեքենա գտնի, որը չգիտեմ, ու քանի թուղթ կամ անձեռոցի կա տեղափոխում, դրա մեջ նստի ու տեղափոխվի, բայց այդպես իր կարծիքով վարչապետը իրավունք ունի երկրում տեղաշարժվելու, օր առաջ թող հրաժարական տա, երկիրը իրենից մաքրվի։ Ինչպես եք վերաբերում նախագահ Արմեն Սարգսյանի ու Փաշինյանի այսօրվա հանդիպմանը, երբ այսօրը հանդիպման այս ձևաչափը որոշվեց։ Հույս ունեմ, որ նախագահ Սարգսյանը համակարծիք է հայրենիքի պետության շարժման հետ, ու միակ բանը, որ դավաճանի հետ պիտի բանակցի, դա իր հրաժարականի օրն է ու տեքստը։ Իսկ ինչպես եք վերաբերվում, որ շարժման առաջարկած օրակարգին նախագահը ու մյուս ուժերը, այսպես ասած, ընդառաջ չեկան։ Բացարձակապես չի հետաքրքրում։ Հայրենիքի պետության շարժումը արդեն ունի այնքան աջակցություն, որ փոքր եւ միջին ուսապարկ պատգամավորները, նախագահի պաշտոնը զբաղեցնող մարդը, վարչապետի պաշտոնը զբաղեցնող, իրենց կարծիքը այդքան էլ չի հետաքրքրում մեր հետ ժողովուրդը։ Ինչ եք այսօր այլևս պատրաստում անել, ինչքան եք մնալու այստեղ։ Ուզում եմ, մենք այսօր բոլորովս այստեղ հավաքված պարզելու ենք, թե նախագահականը ուրիշ ինչ տնտեսական մուտք ունի, որով Նիկոլ Փաշինյանը ելքագործելու նախագահականից։ Այդ եւս մեկ բան, արդեն իմացանք, որ այժմ տնտեսական մուտք ունի, որով ներս ու դուրս են անում ուսապարկերը, այսօր կիմանանք նաեւ նախագահականի տնտեսական մուտքը որտեղ է։ Այդքան։ Շնորհակալություն։